Բարև Հայր ջան, այսօր 2025 թվականի հունիսի 17-ն է ու այսօր մենք ապրում ենք մի պահ, որը պատմությունը ինքն է կերտում մեր աչքի առաջ։ Իրանը ու Իսրայելը ներգրաված են ոչ թե պարզապես ուղղակի սենց հերթական ռազմական հակամարտության մեջ, այլ մի պատերազմում, որի հետևանքները կձևավորեն ամբողջ մերձավոր Արևելքի ու դրա սահմանակից տարածաշրջանների ապագան։ Բայց մենք հայերով իրավունք չունենք դիտել այս ամենը միայն որպես ինչ-որ հեռավոր դրամա։ Այս պատերազմը արդեն շոշափում է մեզ ու շուտով ներխուժելու է մեր կյանք։ Տեսեք, Իսրայելը հարվածում է Իրանի միջուկային ենթակառուցվածքներին։ Իրանը հակահարված է տալի դրոնների հրթիռների քարոզչության միջոցով։ Սրանք վեր են ավանդական պատերազմի սահմաններից։ Այս ամենը վերածվել է գոյաբանական դիմակայության, գաղափարների, արժեհամակարգերի ու ընդհանուր աշխարհաքաղաքական առաջնահերթությունների միջև։ Բայց այս բախման ամենամութ ու ամենավտանգավոր ալիքը նոր է սկսում, մեր համար, փախստականների հոսքը։ Իրանի տասնյակ հազարավոր քաղաքացիներ, ովքեր փախնում են ռմբակոծություններից, արդեն լցվում են դեպի հյուսիս, դեպի Հայաստան։ Նրանց թվում կան նաև բոլորդ գիտեք, գաղտնիք չի Իրանում բնակվող մոտ 6 միլիոն աղբի վաստակ ազերի, որոնց մուտքը Հայաստան արդեն իսկ անվտանգության սպառնալիք է։ Ոչ ոք չի կարա երաշխավորի, որ այդ հոսքի մեջ թաքնված թշնամական դիվերսիոն խմբեր չեն լինի, չկան, քնած բջիջներ, կամ ուղղակի ներքին անկայունություն հրահրող խմբավորումներ։ Բայց ինչ է անում մեր պետությունը, ինչ է անում Նիկոլը։ Բացի այն, որ ընկած սրբազանների, եկեղեցու, վեհափառի բանի հետևից, իրացների կանանց բան տենց։ Նիկոլը իր ստանդարտ ռեֆլեքսով, այս անգամ էլ կփորձի միջազգային դոնորներից, իբր փախստականների համար գումար խնդրել, բայց բացարձակ չկարողանալով կառուցել զտման, ստուգման ու ինտեգրման համակարգ։ Նիկոլը Հայաստանը վերածում է անցումային տարածքի, իսկ ժողովրդի անվտանգության հարցը թողում է տենց ինչ-որ ստից դիմակի տակ ուղակի սենց փուչիկ։ Նիկոլի կառավարությունը այս իրավիճակին մոտենում է զուտ որպես PR challenge-ի։ PR challenge, podcast, բանսս բաներ սիրում է, չէ՞, ինձ շատ է հասկանում պատերազմ, գեոքաղաքականություն, challenge, monitoring, PR, բայց այս ազգային անվտանգությունը, այս պետականությունը ու հիմա այն վարքյանն է, այն պահն է, երբ սրա քաղաքական այս անպատրաստվածությունը, այս թուլամտությունն ու թուլամորթությունը բառացիորեն սպառնում են մեր երկրի գոյությանը։ Երբ դու չես հասկանում ինչ է նշանակում գեոքաղաքականություն, գեոքաղաքական խաչմերուկ, դու չես կարա պետության ղեկին լինես, Հայաստանը այս իրավիճակում պետք է ունենա պողպատյա քաղաքական կամք կառուցելու փախստականների վերլուծված ընդունման մեխանիզմներ, կասեցնելու վտանգավոր խմբերի մուտքը, հզորացնելու սահմանամերձ շրջանները, մեկ էլ ներգրավելու ազգային ռեսուրսներն ու խելամիտ դիվանագիտությունը, այլ ոչ թե հերթական զիջումներով պուպուշ տաղուլիկի կերպար, էլի տենց իրա մումսիկի։ Այս ամեն ինչի համար պետք է նոր առաջնորդ, նոր գաղափար, նոր ուժ ու ստեղա, որ վերածննդի շարժման պատմական անհրաժեշտությունը դառնում է անվերապահ։ Վերածննդի շարժումը մենակ իշխանափոխություն չի, սա ասվել է, սա ուղղակի միակ ճանապարհն է գիտակցված, կազմակերպված ու արժանապատիվ ապագա ստեղծելու համար։ Սենց բայր դեռ շատ են լինելու, սա մենակ Իսրայել ու Իրանը չի, բալը շատ բաներ են տենալու ու սրա օրոք, ու դուք նայեք սրա հետ ուր ենք գնալու, սենց բայերի ժողովուրդները առասարակ տենց է, բաժանվում են երկու մասի, նրանք ովքեր սպասում են
ու նրանք, ովքեր գործում են։ Վերածննդի շարժումը հենց այդ գործի կոչն է, այդ գործելու կոչն է, որ մի անգամ անտեսվավ հենց ձեզանից մեծամասնության կողմից։ Այդ, չգիտեմ, չեմ ուզում դրան անդրադառնամ, դուք վերլուծեք, դուք եք տունը նստած ու նայում եք ինչա կատարվում դիտորդի կարգավիճակում, այդ կարգավիճակում լավ տեղ չենք հասնելու, իմացեք։ Ու վերածննդի շարժումը, որ հայ ազգին վերադարձնելու իր արժանապատվությունն ու վստահությունն ու անվտանգությունը անտեսվեց։ Ինչևէ, հիմա եկեք մի հատ հասկանանք ինչա մեզ սպասում, եթե շարունակենք այս նույն դիտորդի կարգավիճակով, այն որ դուք նստեք նայեք Նիկոլը ինչ է անում, մի խոսքով ինչ որ կա հիմա այս իրականության մեջ։ Նայեք ուր կհասնենք ու ինչա սպասվում։ Առաջինը փախստականների ճնշում պլյուս ազգային անվտանգության սպառնալիք։ Եթե շարունակենք պահել բաց սահմաններ առանց պատշաճ ստուգման, առանց պատշաճ ստուգման սահմանը դա բաց է։ Հայաստանի ներսում առաջանալու է սոցիալական լարվածություններ, հանցավորության աճ ու ամենավտանգավորը թաքնված հակահայ գործակալների ցանցեր։ Սա ուղղակի առիթ ու հրավեր է Ադրբեջանին ու Թուրքիային, որ խառնվեն Հայաստանի ներքին կյանքին։ Հաջորդը Հայաստանի ներգրավումը հակամարտության մեջ ու պասիվի դիրքից իհարկե։ Հյուսիսային Իրանի ադրբեջանաբնակ տարածքներում անկայունություն կարահրահերի հենց Բաքուն։ Նպատակը հետևելն է՝ արդարացնել միջամտությունը։ Այս դեպքում Հայաստանի սահմաններին կկուտակվեն ոչ միայն փախստականներ, այլ նաև հատուկ ջոկատայիններ, քողարկված մարդասիրական օգնություն բերողների անվան տակ։ Իսկ Նիկոլի կառավարությունը միշտ սիրով հավատում է իր ադրբեջանական ամեն մի հայտարարության։ Այնտեղից ինչ ասում են, ինքը հաստատում է, հավատում է, շարունակում է, աջակցում է։ Երրորդը միջազգային ճնշումների նոր փուլ։ Արևմուտքը, Ռուսաստանը, Իրանը, Իսրայելը սկսելու են խաղալ Հայաստանի վրա, որպես խաչմերուկի վերջիչ կողմնորոշված մեծ սուբյեկտ։ Նիկոլը առանց հստակ կողմնորոշման ու արժանապատիվ քաղաքական պլատֆորմի, բոլորդ էլ գիտեք սրան ոնց են վերաբերվում, կմեկնարկի հերթական բոլորին դուր գալու պարը, սրա գրկիցները գիրք, սրան ժպտա, նրան ժպտա, մի խոսքով լպրծուն վատ կնոջ միացած կերպար, որի արդյունքում Հայաստանը կորցնելու է իր ինքնիշխանության վերջի կտորը։ Միակ իրական հնարավորությունը դա վերածննդի շարժումն է։ Այս ճանապարհն է, որ թույլ կտա ձևավորել ուժեղ ազգային կառավարություն, իրականացնել ռազմական դիմակայության ծրագիր, զտել Հայաստանի ներսում առկա սողացող օտար ուժերին, ներգրավել Սփյուռքի հզոր ներուժը, բարձրացնել պետական ինքնապաշտպանության մակարդակը։ Սա կարա իրականանա մենակ լույսի բանակի հետ, մեր հետ վերածննդի շարժման շրջանակներում, որովհետև բոլորը սպասում են ընտրության, իսկ գործողությունները հիմա են։ Ես ուզում եմ, որ բոլորդ լավ իմանաք, այս պատերազմը Իսրայելի ու Իրանի միջև, որ նայում ես կարծես հեռու է մեզանից, չէ, ասենք ինչ կապ ունենք մենք, Իրան, Իսրայել, մենք առանձին ենք, չէ։ Իրականում այդ պատերազմը արդեն բոլորիս բակերում է։ Նիկոլի անգործությունը, անճարությունը, այս զիջողական քաղաքականությունը, այդ որ հա տալի ու տալի ու տալիս է, տենց էլ տալու տեղը չի ցավում, թմրած է։ Հայաստանին թողում է ուղղակի անպաշտպան։ Ու մինենց կարևոր պահի, երբ վտանգը անտեսանելի է, բայց մահացու։ Այս իրավիճակում մեզ պետք չեն վախեցած կառավարիչներ, մումսիկներ, մեզ պետք են իրոք խիզախ առաջնորդներ, հստակ ճանապարհ, պետական մտածողություն։ Վերածննդի շարժումը միակ ուժն է, որը կարա այդ ճանապարհը անցնի մինչև վերջ առանց վախի, առանց շահախնդրության,
մենակ հայ ժողովրդի փրկության ու արժանապատիվ ապագայի համար հենց հիմա է ժամանակը ոչ թե դիտելու, այլ գործելու, ոչ թե փախնելու, այլ կերտելու, ոչ թե լռելու, այլ խոսելու ու առաջնորդելու։ Դուք եք որոշում Հայաստանի ձեր հարազատների Հայաստանի պետականության, ինքնիշխանության, անվտանգության ամեն ինչի ճակատագիրը ու որոշում եք ոչ թե մի հասկացեք որ նստում որոշում եք լավ թող կործանվի կամ որոշում եք լավ թող փրկվի ոչ ձեր որոշումը ձեր վերաբերմունքի մեջ է ձեր վերաբերմունքն է ցույց տալիս ձեր որոշումը թելադրում է քայլը բերում է արդյունք ու այդ քայլը կապ չունի դիտորդի կարգավիճակով դիտելն է որպես քայլ ընկալվում ձեր կողմից թե պայքարի որևէ մի տարբերակ կամ պայքարի մի քայլ երկու դեպքում էլ արդյունք ունի երբ բոլորդ ուղակի դիտորդ եք կործանվում եք համ դուք համ ձեր երկիրը համ ձեր հայրենիքը համ ձեր հարազատները ու ամեն ինչ որովհետև դուք ընտրեցիք քայլ անել դեպի դիտորդ նստել նայել ինչա կատարվում ու հետևել քննադատություններին վերլուծություններին ու այդ նույն քայլը դուք կարող ընտրեք որ քայլ եք անում միանալու պայքարի տվյալ դեպքում միակ պայքարը որ հիմա գոյություն ունի թեկուզ եւ մի փոքր пассив փուլում որովհետեւ չունենք ոչ ֆիզիկական լուրջ աջակցություն ոչ ֆինանսական դրա համար այսպես ենք որովհետեւ նրանք ովքեր կարան աջակցեն թե ֆիզիկապես թե ֆինանսապես ընտրել են մեծամասնությունը դիտորդի զննողի կարգավիճակը ու ունենք այն ինչ ունենք ու հիմա հույսներս դնենք այս գլոբալ շարժումների ժամանակ մի մարդու վրա ով կարա մենակ ուտի կարա մենակ հանձնի խափի կապիտուլյացիայի գուրուն մարդ ով ապրում է իր ստամոքսի համար իր հույսով ապրենք ու ասենք որ դե կանք էլի որոշողը դուք եք ու առհասարակ իմացեք որ ոչ թե առաջնորդը պետքա սպասի այլ ժողովուրդը պետքա որոշի ընտրի փրկվել ու կանչի առաջնորդին ես տարբեր լիքը կանչ է շարժումներ դրանցից մեկի առաջնորդն եմ ես սպասում եմ ձեր կանչին հավաքվեք որոշեք փրկվել կանչեք ու ես կգամ որովհետև ես դուրս եկա կանչեցի ձեզ դուք դիտորդ եք ես դիտորդ չեմ լինելու ձեզ ինչպես երբեք չեմ եղել համախմբվեք դուրս եկեք կանչեք ես կգամ որովհետև ուրիշ տարբերակ չկա թերևս այսքան է շնորհակալություն իմացեք որ պայքարը շարունակվում է այսքանը հայր ջան աստված օրհնի բոլորիդ բարձր սիրով ու ճշմարտությամբ